Teenagerների այդ անցումային տարիքի մասին է խոսքը, քանի որ մեր գլխավոր հերոսը այս պահին գտնվում է այդ տարիքում եւ թե ինչ ճանապարհ է ընտրել եւ թե ինչ շոկ կապրի մեր հերոստատիտողը, դա արդեն կտեսնեք հերոստատեսությամբ, երբ որ եթեր կգնա, բայց գաղափարը եղել է հենց որ այս նախագիծը կրի դաստիարակչական բնույթ եւ յուրաքանչյուր այդ տարիքի երեխա այս նախագծում տեսնի իր վատ եւ լավ կողմերը։ Բնականաբար ընտրի լավը։ Իսկ դերասանական կազմում փոփոխություններ բնականաբար ունենք, ուզում ենք նոր շունչ հաղորդենք այս նախագծին։ Ունենք շատ լավ դերասաններ՝ Արմենը Սողոյան, Վահագն Գալստյան, Աննա Մանուչարյան, ով առաջին եթերաշրջանում կար, հիմա վերադարձել է, Արաքս Մելիքյան, դե ես ու Գարիկը մնայուն, գիտեք, մենք հեն մոտ բան չի փոխվում, թե անկեղծ ես ճիշտ ասած չէի ուզում նկարվել, ես ցոն մեր մեջ էլի, ասում եմ դե հերիք է, ես նկարվեմ, թող երեխեք նկարվեն, խոսքը, բայց ինձ Armenia TV-ում շատ համոզեցին, որ ես նկարվեմ, թե չէ ես չէի լինելու, հնարից լինելու էր մենակ Գարիկը։ Մի խոսքով, եւ իհարկե երեխաները, ովքեր որ մեծացել են արդեն, եւ ցույց ենք տալիս այդ մեծացած երեխաներին, որովհետեւ նախորդ եթերաշրջանից մեզ մոտ բավականին երկու տարի անցել է արդեն, բոլորը մեծացել են, նույնիսկ ասեմ, որ մեր ջոկատավարները լինելու են հենց նախկին ճամբարականները։ Երբ մենք նկարում ենք առաջին եթերաշրջանը, բոլորը սպասում ենք, որ գա այս եթերաշրջանը, որ մենք դառնանք ջոկատավար։ Բոլորը ստատիկները ասում են, հենց սպասեք, հեսա մի քանի տարի հետո դուք եք դառնալու ջոկատավար, եւ արդեն որ իմացանք, ասացինք, հա, բայց չենք հավատում։ Հենց հա չենք հավատում իրանց, օրինակ Գևի տատին միշտ ասում էր, իրանց չենք հավատում, ասում է ապագայում մի 15 տարուց ձեր երեխաներն են գնալու։ Դրան էլ չենք հավատում, ոնց որ դա լինելու։ Նկարահանումները ընդհանրեն հրաշալի, որովհետև մենք բոլորը սովորում ենք նույն ստուդիայում ու առաջին երկու օրը մտածում ենք, կարող ան հետաքրքիր է անցնում, ոչ մի կոնֆլիկտ չկա, բայց հետո սկսեցին արդեն մեր կոնֆլիկտները ու իրականում, եթե ճամբարը հերոստատիտողը նայում ու շատ է սիրում, էր իրական Առորյան, ոնց որ մեր համար ուրիշ սերիալ լինի ու մենք միշտ ոնց որ ստեղ էներգիա ենք ստանում ու մի տարի պատմում ենք բոլորին մեր կոնֆլիկտները, մեր խնդիրները, որովհետև հիմա մեզ ասում են, որ մենք մեծացել ենք ու ջոկատավար ենք, որը ինձ շատ է տխրեցնում։ Համ հավեսա որ ճոկատավար ենք, համ հասկանում ենք, որ արդեն մենք մեծացել ենք ու էլ ճամբարական չենք, բայց մեկը մենք էլ անում ենք մեր այդ երեխայությունները, ճամբարականությունները, որը ոնց որ ապահովում է նաև այս հրաշալի Առորյան ու տարբերվում է ինձ թվում մնացած նկարահանումներից։ Հիմնականում դժվարություններ լիքը կան, որովհետև սենյակում կան 8 աղջիկ ու աղջիկ լինելը, ասենց աղջիկ ենք էլի մենք, պետքա պատրաստվենք, շուտ հելնենք քնից։ Դե Լեո, դուք կարող եք տղաներով հիմա 10 րոպեում եք, 10 րոպեում եմ, ամեն ինչ անում, 10 րոպեում լողանում են, 10 րոպեում թրաշվում են, ամեն ինչ անում են, մենք 10 րոպեում դեռ նոր քնից դառնանում ենք ու որոշում ենք ինչ պետք է հագնենք, ոնց պետք է մեր քսվելիքներ ամեն ինչ անենք, մասսան դրենք, գիտեք, դա էլ այն մեկի, չգիտեմ, սաներն է կորել կամ գլոսն է կորել, այնտեղ դժվարություններ կան իրականում, բայց շատ հավես անցնում։ Ընդհանրապես մեր ընկեր Կարենը, մեր ռեժիսորը որոշել է այս անգամ այնտեղ կրեատիվ, շատ կրեատիվ է ու ասենց երկար տեսարաններ է նկարում առանց վասիմյորկաների, էլի առանց դաթարների, ու այդ մի խոսքով 3 տեսարան ենք նկարել կռվի, որ սկզբում խոսում եմ Նարեի կերպարի հետ, հետո վազում եմ վերև, կռվում ենք, ու այդ սաղ այդ մի տեսարանով է եղել, այդ իրականում շատ հաճելի է, ճիշտ է, դուբլները շատ են լինում, բայց շատ հաճելի էր ինձ։ Իսկ դու Գևորգ, ինչ կասես? Իմ համար այս 5 օրվա մեջ ամենատպավորիչը երևի եղել է առաջին օրվա սյոմկան, որովհետև առաջին անգամ է, 2 տարի հետո նորից վերադառնում ենք 5 կերպարներին, որոնք փոփոխված են, որոշափով մեծացած են, ու առաջին օրը, որ բոլորիս հույզերը շատ է, ոնց սկսում ենք, տենց էլ սկսում ենք արդեն շարունակել, դրա համար իմ համար ամենահետաքրքիրը դեռ առաջին օրվա նկարահանումներ։ Ինձ համար լավագույն տեսարանները նրանք են, որոնց վերջում ընկեր կարերը մեզ ասում աննորմալներ, բայց մինչև այժմ բայց երկրորդ օրը մենք ունեցանք մի հատ նկարահանում, որի ընթացքում ես հենց ունեի երկար տեքստ ասելու, ասեցի վերջացրի, բոլորը սկսեցին միասին ծափահարել, դա ինձ համար փառքի պահ էր և մինչև հիմա լավագույն տեսանը դա էր։
բոլորս իրար հետ 100 հոգի մարդ ենք այստեղ, եւ մենք այստեղ եկել ենք, ապրում ենք միասին, սնվում ենք միասին, օր 3 անգամ նորմալ սնվում ենք, նորմալ կերակրում կարող ենք գնալ իրենցից հարցնել։ Ճիշտ ենք մենք։ Հա, ամեն ինչը շատ բարձր մակարդակի վրա է արված։ Ու ամենադժվարը էս ամեն ինչի մեջ սցենար գրելն է, անկեղծ եմ ասում, որովհետև ես կարող եմ 10-ած սյուրպրիզ գրել և մի հատ ճամբարի փոխարել։ Ինչի համար, որովհետև շատ են գործող անձինք, և միջև դու կարողանում ես կողմնորոշվել, տեղավորվել, ես ու Գարիկը գլուխներս պաշարը գնում, հրդեհ հատ բռնկվում, մեկ-մեկ, որ սցենար են գրում, հենց ճամբարի, որովհետև այդ կերպարներին պետք է կարողանանք բոլորի գծերը հիշենք, բոլորի պատմությունները հիշենք, բայց ստացվում է, ունեցել ենք 3 եթերաշրջան, ստացվել է, ես էլ կստացվի, ու սա լրիվ ուրիշ բան է, մենք չենք է պատկերացնում, որ հենց սենց կստացվի։ Մարմնավորում եմ, մի քիչ այդքան էլ լավ, լավ քինչ եմ, բայց նայած իհարկե ում տեսանկյունից նայեք, եթե ինձ որպես Արաքսիա դերասանու հարցով, շատ է լավ կինը, եկել է արդարության ետևից, բայց կարող է երեխաների համար, չգիտեմ, ինձ համար հետաքրքիր կերպար է, նոր, գույն է, իմ խաղացած դերերից տարբերվում է, մի քիչ այդ բացասական էլեմենտներ ունի, դե ինքը արդեն գործող լավ նախագիծ էր, երեխաները սիրել են, մնում այնպես անենք, որ այդ սերը ավելանա, ոչ թե պակասի, այդքան բան մնացածը կնայեք արդեն եթերում։ Այո, երկար տարիներ է իմ կամքով դադարեցրել էի հեռուստատեսային գործունեությունս և հետո որոշեցի վերսկսել և շատ ուրախ եմ, որ հենց Գրիգորենց հետ եմ սկսել իմ աշխատանքը TV-ում, քանի որ արդեն այս ոլորտում աշխատելով, նաև Գրիգորենց հետ աշխատանքային փորձ ունենալով, գիտեի ինչքան լավ են անցնում, ինչքան պրոֆեսիոնալ են, ինչքան հետաքրքիր և ռեյտինգային նախագծեր են ներկայացնում հեռուստադիտողին։ Նախորդ կերպարի շարունակությունն է, ընկեր Անուշն եմ, գեղարվեստական ղեկավարը։ Ֆիզիկայի և գեղարվեստական ղեկավարի փոխհարաբերություններն են փոխվել, քանի որ Ռաֆայել Երանոսյանը չի խաղում 4-րդ եթերաշրջանում, այդ առումով կարելի է հետաքրքիր անակնկալների սպասել։ Դեպի ճամբար 4 սպասված նախագիծ, ես այսպես ասեմ, նախ մի քիչ հեռվից գամ, ես շատ էի ուզում նկարահանվել նման պրոյեկտում ու նման մարդկանց հետ, հանձնես Գոքոր Դանելյանի, որտեղ շատ սիրելի անձնավորություն է որպես մարդ տեսակ, մարդկային տեսակ իրա շատ բարձր է ու մի օր ստացվեց այնպես, որ Գոքոր անձամբ զանգեց, կապվեց ինձ հետ և փոր առաջարկը եղավ, ես մի անգամից համաձայնվեցի։ Իմ կերպարը ֆիզիկն է, ինչով է տարբերվում Ռաֆոյից, Ռաֆոյի ֆիզիկի կերպարը ավելի ջրիկ է, այստեղ ես լուրջ եմ, իմ բնույթին համաձայն լուրջ կերպար այսպես իրա ֆիզիկական տվյալներով և բնավորությամբ, և նաև դրամատիկ գիծ ունի, որ չեմ ուզենա բացահայտել, ինձ թվում է լավ հաջողված դրամատիկ գիծ է ունենալու, նաև ասելիք ունեցող, ասեմ իմ երազանքն է իրականացել, ես եմ երեխաների հետ նկարահանվում ու այնա տես, այս ինչ հավես է էլ, այս այս վիճակն է, շատ հավես է անցնում ժողովուրդ, այս տիպի հաճելի հաճույք ստացած նկարանում երբևիցե չի եղել ինձ մոտ, հով, զով, ապահով, այսպես ասեմ, բնության հետ շփվելով, մարզվում եմ նաև, ես դեռ չեմ գնում հիմա սպորտզալ, այստեղ եմ մարզվում, երեխաները գալիս հավաքվում են, հետս մարզվում են, այդպես օրը լավ անցնում է։ Եվ ամենակարևորը լավ ընկերները մեր, էսա, տեսեք Գոքորը Դանելյան, այս ջղային դեմքով գալիս, ես իրան շատ եմ սիրում, իմացեք, շատ լավ անձնավորություն է, կասես շատ լավ եղբայր, այսինքն շատ լավ մարդ է, ապրես Գոքոր ջան, այսինքն լավ պրոյեկտներ միշտ անես։ Ես էլ ընդհանրապես իդեմս քեզ, ուզում շատ մեծ շնորհակալություն հայտնել մեր ողջ անձնակազմին, թե ստեղծագործական խմբին, թե դերասանական անձնակազմին, որովհետև բոլորը սրտացավոր են մոտենում գործին, իսկ մի բան մեր տարիների փորձը ցույց է տվել, որ եթե սրտացավոր են ես մոտենում գործին, հաջողությունը անխուսափելի է, այնպես որ մենք սպասենք հաջողված պրոյեկտը։ Շատ հաջողված է լինելու, չեմ կասկածում։